վճարվել է, պետական բյուջետական մուտք է եղել, այսինքն մեզ մնացել է 18%-ը ապահովել պետական բյուջեի մուտքեր հարկ վճարողների հետ միասին։ Ուզում եմ առիթից օգտվել եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետությունում աշխատող, արդյունք ստեղծող եւ օրենքով սահմանված հարկերը վճարող քաղաքացիներին, որովհետեւ ինչ այսօր խոսեցինք, դպրոց, մանկապարտեզ, գույք, ճանապարհ եւ այլն, ամբողջը նրանց կատարած վճարումների հաշվին է, ընդ որում ուզում եմ ասել, վարկային միջոցներն էլ են նույն տրամաբանության հետ, որովհետեւ այդ վարկերը սպասարկվում են, փակվում են, տոկոսները վճարվում են, այդ թվում քաղաքացիների վճարած հարկերից եւ էլի ուզում եմ մեր բոլոր քաղաքացիներին խնդրել, հորդորել, որպեսզի գնումներ անելիս չմոռանան ՀԴՄ կտրոնի մասին, որովհետեւ անկախ գործունեության տեսակից դա նույնպես կարևոր գործողություն է պետական բյուջեի եկամուտները գեներացնելու համար։ Եվ մինչև քվեարկության անցնել, էլի ճանապարհային թեմային անդրադառնալով, համոզված եմ տեղյակ եք, հարգելի գործընկերներ, որ այսօր Հայաստան է մուտք գործել հացահատիկի առաջին շարժակազմը, երկաթուղային, Ռուսաստանի Դաշնություն, Ադրբեջան, Վրաստան, Հայաստանի Հանրապետություն երթուղով, եւ սա կարևոր ու պատմական իրադարձություն է։ Մենք այժմ սպասում ենք երկրորդ շարժակազմին՝ Ղազախստան, Ռուսաստան, Ադրբեջան, Վրաստան, Հայաստանի Հանրապետություն երթուղով եւ ուզում եմ ընդգծել, որ սա նաեւ կարևոր մի հանգրվան է Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածությունների եւ Վաշինգտոնի հռչակագրի կետերի իրագործման առումով։ Եվս մեկ անգամ վերահաստատում եմ Հայաստանի Հանրապետության պատրաստակամությունը առանց չափազանցության հենց այսօրվանից, հենց վաղվանից Մարգարայից դեպի Կոռնիձոր ապահովել բեռնատարներ եւ հակառակ ուղղությամբ Ադրբեջանից Թուրքիա եւ Թուրքիայից Ադրբեջան, Մարգարայից Կոռնիձոր երթուղով մենք լիովին պատրաստ ենք եւ բառացիորեն ցանկացած հիմա կես ժամից էլ բեռնատար մոտենա անցակետին, թե Կոռնիձորի կողմից եւ թե Մարգարայի կողմից մենք պատրաստ ենք անցումը սպասարկել։